Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Իսկ ջրերից ինչ կցանկանաք։ Սիլ բերեք։ Սիլ։ Ինչա, ես չեմ կարող պատվիրել այն ինչ ուզում եմ։ Իհարկե կարող եք։ Ինձ էլ։ Մեզ էլ։ Մեզ էլ, հա։ Դե ուրեմն մեզ էլ Սիլ բերեք։ Սիլ, այն ինչ ուզում ես հոգուդ խորքում։ Էսո jede Stück Fleisch gut schlagen. Und danach erst so eres mir bringen. Ինքդ էլ ասիլ ուզում։ Continental ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների եւ հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ եւ մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Հեռախոս 091 50 53 52 Garage AM Автоэлектрик Garage AM Ընթացագործ Garage AM Սպասասրահ Garage AM Վուլկանացում Garage AM Անվաբացքի կարգավորում Garage AM Յուղման կետ Garage AM Արշակունյաց 119 կոտորակ 12 Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտոսան ընկերություն։
Անդրանիկի վերջնական ցուցանիշն է 14.9 վայրկյան, Արտակինը 15.3. Այժմ Գևոր Կարուստամյանը մեկնարկում է միայնակ, առանց մրցակցի գերազանց ցուցանիշ գրանցելը բավական բարդ է։ Վերջնագից և Գևորգի արդյունքն է 16.8 վայրկյան։ Մեկնակետի մոտ են Արթուր Հարությունյանը և Կարապետ Սարգսյանը։ Արթուրի մեկնարկային համարն է 45, իսկ Կարապետինը 30։ Տրվում է մեկնարկ։ Արթուրը փոքրինչ անհաջող մեկնարկից հետո կարողանում է առավելություն ստանալ։ Արթուր 16.3 վայրկյան, Կարապետ 17.7։ Ադասի մրցելույթները ավարտվում են։ Առջևում C10-ն է։ Մեկնակետի մոտ են Արթուր Քեյան համար 33 և Լյուդվիգ Երմազյան համար 08։ Մեկնարկ։ Լյուդվիգի առավելությունն ակնհայտ է։ Լյուդվիգն ավարտում է մրցելույթը 12.7 վայրկյան ցուցանիշով։ Արթուրի ցուցանիշն է 15 վայրկյան։ Մեկնարկում են 11 և 18 համարը կրող արշավորդները՝ Համլետ Քոչարյանը ընդդեմ Աշոտ Արուշանյանի։ Մեկնարկը տրված է։ Աշոտը տանուլ է տալիս։ Նրա արդյունքն է 15.2 վայրկյան։ Համլետը բավական բարձր մշաձով է սահմանում 13.9 վայրկյան։ Հաջորդ մեկնարկը 46 համարով հանդես է գալիս Ռուբեն Երիգարյանը, նրա մրցակիցն է Աշոտ Արուշանյանը։ Մեկնարկ։ Ռուբեն Երիգարյանի ցուցանիշը կազմում է 14.2 վայրկյան։ Մեկնակետի մոտ է մասնակից, որը ներկայացնում է Վրաստանը, համար 43, Լաշա Բերգոլա։ Լաշան առանց մրցակցի գրանցում է 13.7 վայրկյան ցուցանիշ։ Հերթական մեկնարկը 22 և 02 համարի մասնակիցների միջև, Ռոբերտ Ռոստոմյան և Ռադիկ Հակոբյան, մեկնարկ։ Ռոբերտի արդյունքն է 15.3 վայրկյան, Ռադիկինը 15.4։ Հանդես են գալիս Արամ Ստեփանյանը համար 44 և Գյորգի Կանտարյան համար 03, մեկնարկը տրված է։ Վերջնագից և Արամի ցուցանիշն է 17.3 վայրկյան, Գյորգիի ցուցանիշը 15 վայրկյան։ Գոր Հովանիսյան 06, ընդդեմ Սևակ Անդրեասյանի 26։ Տրվում է մեկնարկ։ Գորը ավարտում է մրցելույթը 13.8 վայրկյան արդյունքով, Սևակի ցուցանիշն է 13.1 վայրկյան։ Տասնինը համարով հանդես է գալիս Ալեն Մանուկյանը, նրա մրցակիցն է 17 համարը կրող Աշոտ Վարդանյանը, մեկնարկը տրված է։ Աշոտն ավարտում է մրցելույթը, արդյունքը 14.2 վայրկյան, Ալենը գրանցում է 16.4 վայրկյան։ 12 համարով հանդես եկող Գրիգոր Խաչատրյանի դեմ դուրս է եկել Տիգրան Ղազարյանը, ով կրում է 48 մեկնարկային համարը։ Գրիգորի արդյունքն է 16.5 վայրկյան, Տիգրանը գրանցում է 12 վայրկյան։ Տեղ չլինելու և մասնակիցների աննախադեպ քանակի հանգամանքից կախված, տարբեր դասերի ավտոմեքենաները հաճախ են դուրս գալիս միմյանց դեմ, սակայն դա այդքան էլ էական չէ։ Կազմակերպիչների գործը բավական բարդանում է, արդեն դժվար է նշմարել, թե ով ում դեմ է հանդես գալիս։ Համենայն դեպս նկարանող խմբի համար մրցուղու վրա կատարվող իրադարձությունները դժվար է տեսնել։
Ռադիկ Հակոբյանի դեմ այս անգամ դուրս է եկել Տիգրան Հովսեփյանը։ Իդեպ Տիգրանի BMW-ն շատ հետաքրքիր ձևավորում ունի։ Կարծում եմ ավելորդ է նշել, որ ավտոմեքենան զարդարում են Բարդալ ապրանքանիշի լոգոտիպերը։ Ցավոք Տիգրանը false start է կատարում և նա բաց է թողնում իր հնարավորությունը։ Տիգրան Հովսեփյանի մրցակիցն այս անգամ Հայկ Վարդանյանն է։ Տիգրանը հենց սկզբից առաջ է անցնում, սակայն վերջնագծի մոտ ինչ-որ բան է կատարվում։ Նրա BMW-ի դիմապակին կոտրվում է։ Հատկանշական է, որ ավտոսան ընկերությունը իր հովանու տակ է վերցրել այս ավտոմեքենան։ Այդ է պատճառը, որ BMW-ն զարդարված է Բարդալ ապրանքանիշով։ Դե իհարկե, այսպիսի ավտոմրցությունները հենց այս ապրանքանիշի տեղն է, քանի որ Բարդալը նույնացվում է բարձրակարգ ավտոյուղերի և ավտոմեքենայի համար նախատեսված տարբեր հավելանյութերի հետ։ Եվ ինչու միայն ավտոմեքենաների։ Ընկերությունն ունի լայն արտադրատեսականի, որը նախատեսված է նաև բեռնատարների ու տարաբնույթ մեխանիզացիայի համար։ Այնպես որ ավտոսան ընկերության պահեստամասերի խանութներում յուրաքանչյուր ավտոսիրող կարող է գտնել այն, ինչ իրեն պետք է, հատկապես էքստրեմալ պայմաններում աշխատող մեքենաների յուղեր ու հավելանյութեր։ Դրագի գավաթի առաջնության այս փուլը առանձնանում է մասնակիցների աննախադեպ քանակով։ Այսպիսի իրավիճակ չի եղել նույնիսկ ամենամարդաշատ մրցությունների ժամանակ։ Բանն այն է, որ կազմակերպիչների նախատեսած մասնակցության հայտերի դատարկ թերթիկները չեն բավականացրել բոլոր մասնակիցներին գրանցելու համար։ Այդ պատճառով շատ մասնակիցների տվյալները գրանցվել են պարզապես թերի վրա։ Եղանակային պայմանները նույնպես բավական շատ անակնկալներ պարգևեցին այս առաջնության ընթացքում։ Պարբերաբար տեղացող անձրևից հետո ասֆալտը չէր հասցնում չորանալ։ Իսկ նման էքստրեմալ պայմաններում դրագ մրցությունները բավական լուրջ վտանգներ են պարունակում իրենց մեջ։ Անվադողերի շղթայակցումը ասֆալտի հետ փոքրանում է, ինչը կարող է կողասահքերի ու վթարների պատճառ դառնալ։ Այդ պատճառով մրցությունը ընդմիջումներով շարունակվեց մինչև ուշ-գիշեր։ Գիշերային դրագ մրցությունները իրենց հմայքում են։ Ավտոմեքենաների լուսարձակների ներքո ամեն ինչ ավելի տպավորիչ ու գեղեցիկ է երևում։ Չմոռանանք, որ դրագի պաշտոնական մրցություններ անցկացնելու գաղափարը ծագել է հենց գիշերային ընդհատակյա սթրիթ ռեյսինգի մրցություններից։ Այն ժամանակ այս դիսցիպլինը դեռ նոր էր սկսում զարգանալ, և սթրիթ ռեյսերները հաճախ էին հայտնվում ոստիկանների ուշադրության կենտրոնում հասարակական կարգը խախտելու համար։ Սակայն դրագ ռեյսինգի զարգացումը բերել է նրան, որ այժմ հենց ոստիկաններն են աջակցում սթրիթ ռեյսերներին պաշտոնական մրցություններ անցկացնելու հարցում։ Միայն թե գիշերային մրցությունների ժամանակ շատ դժվար է տարբերակել մասնակիցներին, այդ պատճառով մասնակիցներին անուն առանուն նշելու հնարավորություն չունենք։ Սակայն կա մի ավտոմեքենա, որը առանց տարբերանշանի էլ ճանաչելի է հայ ավտոսիրողի համար։ Դա Գառնիկ Մկրտչյանի դիզելային շարժիչով Mercedes-Benz-ն է։ Այս անգամ էլ Գառնիկը ջանք չի խնայել իր բոլիդը հզորացնելու ու մի քանի միլիվարկյանով իր ռեկորդը թարմացնելու համար։ Կապոտից ծխնելույզ է դուրս գալիս, որը հնարավորինս արագ հեռացնում է արտանետումները։ Դե ինչ, տեսնենք ինչպես է հանդես գալիս Գառնիկ Մկրտչյանը։ Եվ ահա նոր ռեկորդ։ Համընդհանուր ծափահարությունների ներքո Գառնիկ Մկրտչյանը դառնում է նոր ռեկորդի հեղինակ՝ 402 մետր մրցուղին անցնելով 10.9 վայրկյանում։ Դե ինչ, շնորհավորում ենք Գառնիկին նոր ձեռք բերման առիթով։ Այսքանով ավարտվում են Drag Racing-ի 2019 թվականի STR գավաթի առաջնության առաջին փուլի մրցելույթները։ ADAS, այստեղ մեկ ընտանիքի իշխանությունը։ Երրորդ տեղ Արթուր Հարությունյան 16.3 վայրկյան, երկրորդ տեղ Արտակ Հարությունյան 15.3 վայրկյան, առաջին տեղ Անդրանիկ Հարությունյան 14.9 վայրկյան, C-DAS, երրորդ տեղ Համլետ Քոչարյան 13.9 վայրկյան, երկրորդ տեղ Լաշա Բերգոլա 13.7 վայրկյան, առաջին տեղ Լյուդվիգ Երմազյան 12.2 վայրկյան, D-DAS, երրորդ տեղ Նվեր Գրիգորյան 14.5 վայրկյան, երկրորդ տեղ Գոր Հովանիսյան 13.8 վայրկյան, առաջին տեղ Սետրակ Սիմավոնյան 12.5 վայրկյան, Եդաս, երրորդ տեղ Ջավալաբաձե 12.3 վայրկյան, երկրորդ տեղ Գոշա Սակվարելիձե 12 վայրկյան, առաջին տեղ Գառնիկ Մկրտչյան 10.9 վայրկյան, Եվդաս,
Երորդ տեղ Արայիկ Խաչատրյան 12 վայրկյան. Երկրորդ տեղ Զավեն Եղիազարյան 11.9 վայրկյան. Առաջին տեղ Հարություն Քոչարյան 11.9 վայրկյան. Կրկին շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին. Սիլ ընկերությանը իր Մազա հյութերով և շշալցված խմելու ջրով, ավտոսան ընկերությանը իր բարդալ ավտոյուղերով, ավտոապակիների աշխարհին, որտեղ կարող եք գտնել ապակի ցանկացած ավտոմեքենայի համար, ինչպես նաև Արզնի կատ ընկերությանը իր սննդարար ու համեղ կատնամթերքով. Շնորհակալություն հայտնենք նաև այն ընկերություններին, որոնք աջակցել են մրցության կազմակերպմանը. Շնորհակալություն ենք հայտնում ավտոդրայվին, ուր ավտոդրայվը, Մխիթար! Ավտոդրայվը շնորհավորում է բոլոր մասնակիցներին և հատկապես մրցանակակիրներին։ Մաղթում ենք նրանց նորանոր մարզական սխրանքներ։ Անգամ արդեն իսկական հայկական ընտանիքի։ Վազգենը ով է ձեզանից, դուք։ Հյուրերից Վազգենը դուք եք։ Այսօր մեր սիրելի Վազգենը այնքան դրիֆ տարեց, վերջը Մարետային հրավիրում ենք այստեղ առաջարկություն Մարետայի Վազգենի կողմից։ Հիմա նա սկսում է կյանքով մեկ դրիֆ տանել։ Հիմա մեր սիրելի Վազգենը կյանքով է դրիֆ տանում։ Ամուսնանաս։ Մենք էլ շնորհավոր ենք այս գեղեցիկ զույգին նոր կյանք մտնելու նախաձեռնության արդիվ։ Եկեք ևս մեկ անգամ այս սիրո համերս ամբողջում ենք։ Սիրո որը միավորեց սիրելի հեռուստադիտող, այուն պետք է իմանա երևի թե ջեմ ծափերով, բայց բարձր միկրոֆոնով նույնպես։ Եվ այսպես։ Դե ինչ, այս ակումբին մաղթենք նորանոր ձեռքբերումներ ու հաջողություններ և անցնենք մեր հաղորդման հաջորդ հատվածին։ Հայաստանում տարբեր միջոցառումներ են անցկացվում ինչպես ավտոմոբիլային, այնպես էլ մոտոցիկլային կյանքի զարգացման նպատակով։ Տեսնենք ինչ իրադարձություններ են տեղի ունեցել հայ մոտոցիկլիստների կյանքում։ Ամեն տարի այս ժամանակահատվածում ակտիվանում է մոտոաշխարհը։ Դե իհարկե ցուրտ եղանակները նահանջում են ու ստեղծվում են բարենպաստ եղանակային պայմաններ մոտոմիջոցառումներ ու մոտոմրցություններ անցկացնելու համար։ Իհարկե մոտոցիկլի յուրահատկությունը թույլ չի տալիս ձմռանը լինել նույնքան ակտիվ, որքան ամռանը։
պետք է արժանին հատուցել Արդիկոն մոտոակումբին։ Այս ակումբը ամեն տարի կազմակերպում է մոտոկրոսի առաջնություն, որը ամեն անգամ տարբերվում է իր նախորդից։ Այս անգամ էլ առաջնության առաջին փուլը անցկացվում է յուրահատուկ ձևաչափով։ Մինչև մրցությունը կսկսվի, բազմաթիվ բայքերներ հավաք են կազմակերպել։ Այստեղ մենք տեսնում ենք տեխնիկայի վերջին խոսքը։ Տարբեր ոճի ու ձևի, դասական ու սպորտային մոտոցիկլներ։ Ի դեպ, տարեստարի այս փոխադրամիջոցը Հայաստանի ճանապարհներին անշեղորեն աճում է, ինչը ուրախալի փաստ է։ Հավաքի նպատակն է հանդիսավոր երթով անցնել մայրաքաղաքի փողոցներով մինչև մոտոկրոսի անցկացման վայր։ Այն է Քանաքեռ հեքի հարակից տարածք, որտեղ անցկացվում է մոտոկրոսի Հայաստանի 2019-ի բաց առաջնության առաջին փուլը։ Այս ակցիան նպատակ է հետապնդում աջակցություն ցուցաբերել մոտոկրոսի մասնակիցներին և ինչու՞ չէ երկրպագել իրենց սիրելի մարզիկին։ Մոտոկրոս, ամենատարածված մրցարշավային դիսցիպլինը մոտոմրցությունների շարքում։ Թե ինչ է իրենից ներկայացնում մոտոկրոսը, ներկայացնելու կարիք կարծում եմ չկա։ Տարբեր արհեստական ու բնական արգելքներով ու շրջադարձերով հագեցած շրջանաձև գրունտային մրցուղու վրա անցկացվող մրցություն։ Մարզիկների առաջադրանքն է կատարել համապատասխան քանակով պտույտներ, և այդ պտույտները կատարել հնարավորինս արագ։ Արշավորդների ամենասիրելի պահը, ու նրանք նետվում են առաջ։ Ամեն մեկը ցանկանում է արագ գրավել իրեն ամենահարմար դիրքը։ Մոտոկրոսի առաջնությունները Հայաստանում ավելի ու ավելի դիտարժան ու հետաքրքիր են դառնում։ Դա խոսում է մարզիկների որակական աճի մասին։ Մոտոարշավորդները շատ լուրջ են տրամադրված այս մրցությանը։ Կարելի է նկատել նրանց անհագ ձգտումը հաղթել յուրաքանչյուր մինի դիմակայությունում։ Անիվների տակից բարձրացած փոշին մեծ դժվարությամբ է ծրվում և լրացուցիչ դժվարություններ ստեղծում տեսանելիության առումով։ Կարելի է նկատել, որ այս անգամ հողաթումբն ու արգելքները բավական բարձրացել են, ու գրեթե բոլոր արշավորդները դրանք հաղթահարում են հսկայական ցատկերով։ Այս պատճառով մրցակցությունը արշավորդների միջև շատ թեժ է։ Ցանկացած սխալ կարող է բերել անկման, իսկ դա նշանակում է դիրքի կորուստ ու հաղթելու շանսի նվազում։ Հրաժեշտ եմ տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով։ Միայն հիշեցնեմ, որ բաց հողաց հաղորդումները կարող եք դիտել 3w.autodrive.am, մեզ կարող եք միանալ նաև Facebook-ում, փնտրելով Autodrive Edge-ը։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Իսկ ջրերից ինչ կցանկանաք։ Սիլ բերեք։ Սիլ։ Չէ, ես չեմ կարող պատվիրել են ինչ ուզում եմ։ Իհարկե կարող ենք։ Ինձ էլ։ Մեզ էլ։ Մեզ էլ, հա։ Դե ուրեմն մեզ էլ սիլ բերեք։ Սիլ, այն ինչ ուզում ես հոգուդ խորքում։ Also jede Stück Fleisch gut schlagen und danach erst so eres mir bringen։ Ինքդ ասիլ ուզում։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։
Continental ռեստորանային համալիրի տոնական հանդիսությունների կազմակերպման համար նախատեսված համեղ ճաշացանկով շքեղ սրահները սպասում են ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել ձեր ընկերների և հարազատների հետ միասին, ապա Continental համալիրի անհատական լողավազաններով, շոգեբաղնիկով, ճոխ և մատչելի առանձնատները կդարձնեն ձեր օրը անմոռանալի։ Continental համալիր։ Հեռախոս 091 50 53 52. Garage AM Автоэлектрик. Garage AM Ընթացագործ. Garage AM Սպասասրահ. Garage AM Վուլկանացում. Garage AM Անվաբացքի կարգավորում. Garage AM Յուղման կետ. Garage AM Արշակունյաց 119, Կոտորակ 12. Մշակված Ճապոնիայում, արտադրված Ճապոնիայում, Մոլի գրին, ճապոնական որակ, հայկական շուկայում, մատչելի գին, հասանելի բոլորին, Մոլի գրին, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Ավտոսան ընկերություն։